Պարոն Վարդանյան, ինչպես կգնահատեք Սեյրան Օհանյանի, Սիվիկ Իրեն Վովա Հակոբյան։ Պարոն Վարդանյան, ինչպես կգնահատեք Սեյրան Օհանյանի։ Ես նման լրատվամիջոց չգիտեմ եւ նման լրատվամիջոցի հարցերին չեմ պատասխանում։ Ես իմ հարցը տամ, դուք մի պատասխանեք։ Սեյրան Օհանյանի քրեական գործը, պարոն Վարդանյան, ձեր կարծիքով ամբողջովին քաղաքական է, թե նաև իրավական տարունի, ձեր գնահատականը ինչպիսին է։ Իմ գնահատականը հետեւյալն է, ներողություն եմ խնդրում, որ Սիվիկի հարցին չպատասխանեցի, որ այդ գործերով Սեյրան Օհանյանին մեղադրել հնարավոր չէ, եւ թե Սեյրան Օհանյանը համաձայնվեր վաղեմության ժամկետը ընդուներ, այս միջնորդությունները չէին լինի։ Արդեն սա բավական է եզրակացնելու համար, որ այս հիմքերը իրավական լուրջ հիմքեր չունեն եւ ընդամենը ցանկությունը զբաղեցնել հասարակությունը ձեզ, փաստորեն մենք չզբաղվեցինք դրանով եւ կարծում եմ ճիշտ արեցինք։ Նորից եմ կրկնում, իմ ամենահիմնական ասելիքը այս ամբողջի մեջ, դրեք հարցեր եւ ելույթներ ունեցած ԿՊԱ-ականների նկարներն իրար կողքի եւ դուք երջանիկ կլինեք։ Պարոն Վարդանյան, 4 միլիոնով առնել, 18 միլիոնով հետո գրավադրելը ձեր համար խնդիր չի առաջացել։ Դուք հարցեր չեք։ Դուք արդեն չափը անցնում եք։ Ես հարց եմ տալիս, 4 միլիոն։ Դուք հարցը տվեք, դուք փաստերին չեք տիրապետում եւ ձեր հարցերը անիմաստ հարցեր են։ Ես հաջորդ անգամ լրագրողներին ընդառաջելով ձեր մի հարցին պատասխանեցի, մի ավելի չափը անցեք։ Ես չափը չեմ ասում, հարց եմ տալիս, 4 միլիոն դրամով։ Դուք, ես ձեր հարցերին չեմ պատասխանում, որովհետեւ նման լրատվամիջոց չեմ ճանաչում։ 4 միլիոնով առնել, 18 միլիոնով թվերի մասին եմ հարցնում։ Ձեր համար խնդրահարույց չի։ Պայմանավորվեցինք։ Ոչ, ես համաձայն չեմ։ Դե ուրեմն հաջողություն։ Դուք միշտ կարող եք համաձայն չլինել, բայց դա ոչինչ չի նշանակում։ Այո։